Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, ճիշտն ասած մի քիչ բարդ է խոսալ այս թեմայով, որովհետև ոնց որ թե բոլորը դահլիճում ներկաները քաջ գիտակցում են, որ սա բախտորոշ եւ ճակատագրական պահ է, բոլորը գիտակցում են այն վտանգները, որ սպասվում են մեզ, բայց փորձում ենք ինչ-ինչ նկատառումներով ներկայացնել սևը սպիտակ։ Բոլոր ելույթները մեծամասնության կողմից, հիմնական զեկուցողը, հարակից զեկուցողները փորձում էին այս ծավալուն փաթեթը ներկայացնել որպես զուտ հերթական մի տնտեսական պայմանագիր։ Դա էր թերևս պատճառը, որ որոշում կայացվեց, որ տնտեսական հարցերի հանձնաժողովն է քննարկելու։ Բոլոր արգումենտները բերվում են իբր թե տնտեսական տեսանկյունից, և սա նման մոտեցումը ոչ այլ ինչ է, եթե ոչ հասարակությանը Հայաստանի մոլորության մեջ գցելու փորձ։ Եվրասիական տնտեսական միության ստեղծումը Ռուսաստանի Դաշնության օրվա իշխանության խորհրդային կայսրության ռեինկարնացիայի փորձ է։ Այսօր մեզ պարտադրվում է այն, ինչը մերժելի է եղել մեր ողջ պատմության ընթացքում՝ արևելում կամ կողնորոշում ընտրել։ Մեր ողջ պատմության ընթացքում այդ արևելումները մեզ հանգեցրել են տարբեր տեսակի արհավիրքների։ Երկու շաբաթը, ինչ մտել է պայմանագիրը, քննարկում ենք, լսումներ ենք անում, և լիովին հասկանալի է, որ մեծամասնությունը ճարահատյալ ճիգերը, որ պայմանագիրը միայն դրական մի քանի առանց հատկություններով ներկայացնի, բայց միանգամայն մերժելի է, երբ մենք փորձում ենք, ինչպես ասում են, Հռոմի պապից ավելի կաթոլիկ ձևանալով, բազմաթիվ Ռուսաստանի տնտեսական վիճակի մասին խոսելով, սպասվելիք զարգացումների, ռուբլու կայունացման, ճգնաժամի հաղթահարման միտումների մասին, որոնք Ռուսաստանում գոյություն չունեն։ Նորից մենք թյուրիմացիան ենք գցում հասարակությանը։ Դա այն պարագայում է, որ մենք այստեղ լսում ենք անցկացնում։ Ռուսաստանի ֆինանսների նախարար Անտոն Սիլուանովը դիմում է ռուս ժողովրդին, տեղեկացնելով իր խոսքերով, որ նրանք պետք է ձգեն գոտիները և սովորեն ապրել նոր տնտեսական պարադիգմայում։ Մեջբերեմ ամբողջությամբ, մենք արդեն չենք ունենալու նույն եկամուտները, չենք ստանալու նույն աշխատավարձները, ինչ կես տարի առաջ, պատճառները ոչ միայն պատժամիջոցներն են, այլև էներգակիրների գների անկումը։ Ռուսաստանի բյուջեն կորցնի այս տարվա ընթացքում 40 միլիարդ դոլար պատժամիջոցների պատճառով և 140 միլիարդ դոլարի արժութային կորուստներով պայմանավորված, ուրեմն, որոնք պայմանավորված են թուլացած ռուբլով։ Հաջորդ տարվա բյուջեի կրճատումը անխուսափելի է, և կառավարությունը քննարկում է, թե որ ծրագրերից պետք է հրաժարվել։ Մենք գտնվում ենք ծանր վիճակում, և պետք է մոբիլիզացիայի ենթարկենք մեր բոլոր ուժերը և իրականացնենք այն ծրագրերը, որ անցյալում հետաձգվում էին դրանց իրականացման բարդության համար, մեջբերման ավարտ։ Սա խոսում է այդ երկրի, լոկոմոտիվ երկրի ֆինանսների նախարարը։ Նույն օրը մեզ այլ լուր հասա, որ ԵՏՄ դեռևս չկայացած, արդեն իսկ հնարավոր փլուզման նշաններ է ցույց տալիս։ Նոյեմբերի 24-ին Ռոսել Խոզնաձորը նախ արգելեց բելարուսական վերամշակման 10 ձեռնարկությունների արտադրանքի մուտքը Ռուսաստան, իսկ հետո հայտարարեց, որ Բելարուսից Ռուսաստան մտնող բոլոր բեռները պետք է մաքսային զննման ենթարկվեն Ռուսաստանի սահմանի վրա։ Այսպիսով Ռուսաստանը սննդամթերքի էմբարգո է դնում Բելարուսի վրա, նորից ներքին սահմաններ մցնելով, թեև մաքսային միությունը ենթադրում է դրանց բացակայությունը և ապրանքների ազատ շրջանառությունը։ Ռուսաստանը ևս մեկ անգամ ապացուցում է, որ առաջնորդվում է իր կամքով, այլ ոչ թե միջազգային պայմանագրերով ստանձնած պարտավորություններով, և միակողմանի որոշումներ է ընդունում այն հարցերում, որ պատկանում են մաքսային միության ղեկավար մարմնի իրավասությունների շրջանակին։ Սա ԵՏՄ ապագան է։ Նոյեմբերի 27-ին Վիեննայում հանդիպեցին ՕՊԵԿ անդամ երկրների ներկայացիչները, նավթ արտահանող երկրների։ Մենք այստեղ քննարկում ենք, որ նավթի գինը կկայունանա, ասես Երևանն է որոշում նավթի գինը համաշխարհային շուկայում։ Հակառակ տարատեսակ լավատեսների սպասումների, նրանք հրաժարվեցին կրճատել նավթի հանույթի ծավալները, ինչը նշանակում է, որ առնվազն ևս կես տարի նավթի գների աճ չի սպասվում, իսկ նվազումը մենք տեսնում ենք ամեն օր։
Որպես կարևորագույն բանակցային ձեռքբերում մեզ ներկայացրեց այն դրույթը, ըստ որի Հայաստանին հատկացվելու է ԵՏՄ ընդհանուր տարեկան մաքսային մուտքերի 1.3%-ը, ինչը մոտավորապես կազմելու է 250 միլիոն ԱՄՆ դոլար։ Սակայն որևէ մեկը չխոսաց այն մասին, որ Ղրղստանը ԵՏՄ-ին անդամակցել գործընթացը դյուրացնելու համար Ռուսաստանի Դաշնությունը տալու է 1 միլիարդ 1 եւ 2 միլիարդ ԱՄՆ դոլար գումար, որպես անհատույց, որպես գրանտ։ Եվս 200 միլիոն դոլար Ռուսաստանը տրամադրելու է ԵՏՄ-ին միանալու Ղրղստանի ճանապարհային քարտեզը մշակելու համար։ Ավելին, Ռուսաստանը ներելու է Ղրղստանի պարտքը 493 միլիոն դոլարի չափով։ Հատուկ նրանց համար, ովքեր պնդում են, որ սա զուտ տնտեսական պայմանագիր է, ավելացնեմ, որ այս օգնության դիմաց Ղրղստանը չեղարկել է ԱՄՆ ավիաբազան Մանաս կայանում։ Այսինքն, սա զուտ քաղաքական գործարք է, որը իր գինը ունի։ Խոսում են նաև Ռուսաստանի կողմից մեր տնտեսության մեջ ներդրումներ կատարելու մասին։ Նախ հիշեցնեմ, որ 10 տարի առաջ գույք պարտքի դիմաց խնդրահարույց գործարքի իրականացումից հետո Ռուսաստանը այդպես էլ որևէ ներդրում չի կատարել ձեռք բերված ձեռնարկությունների զարգացման համար։ Իսկ այսօր Ռուսաստանը ցանկության դեպքում էլ որևէ ներդրում անել չի կարող։ Ռուսաստանը դեռ պետք է Մարսի Ղրիմի անեքսիան և իր բյուջեի հաշվին պահի տարածքով և բնակությամբ Հայաստանի չափ այդ տարածաշրջանը։ Ուկրաինայի անջատողականներին աջակցելով Ռուսաստանը նաև հայտնվել է մի իրավիճակում, երբ պետք է ձմռան շեմին ապահովի Դոնբասի տարածաշրջանի բնակչությունը սննդով, բարելիքով, դրամական միջոցով, էլ չեմ խոսում ռազմական ծախսերի մասին։ Համաձայն Bloomberg գործակալության կողմից միջազգային խոշորագույն ներդրողների շրջանում անցկացված համաշխարհային հարցման, հարցվածների 52%-ը Ռուսաստանը համարում են համաշխարհային ֆինանսական շուկաների համար թիվ 1 սպառնալիք։ Համատության համար Իսլամական պետությունը այդպիսին համարում են 26%-ը, Էբոլայի համաճարակը 5%-ը։ Մենք խոսում ենք Սարը պատերազմի վերսկսման մասին, և մեր անվտանգության այստեղ խոսվեց տարբեր, միակ արգումենտը, որ բերվում է անվտանգությունն է, բայց այդ անվտանգության բաղադրյալը միակ դա ռազմական բաղադրյալն է։ Սին են այն բոլոր հայտարարությունները, մեզ տնտեսական, էներգետիկ անվտանգ, ի՞նչ էներգետիկ անվտանգության, եթե քո էներգետիկ համակարգի 100%-ը տրվել է մեկ երկին, կապ չունի լավ թե վատ։ Ի՞նչ տնտեսական անվտանգություն, երբ սանկցիաների տակ ճկռում է երկիրը։ Ինչ բիզնես լավ մտնոլորտ և գահավիժում է ռուբլին հետը տանելով դրամը։ Շատ ասելիք կա, բայց ժամանակի քիչ է ցավոք սրտի։ Ես ասեմ, հասկանալի է և պատվաբեր հանուն ազատության զրկանքների գնալը, դա բոլոր ժողովուրդներն են հանցել։ Եվ այսօր մենք ազատության և ստորակայության ընտրություն ենք կատարում։ Մի բան չեմ պատկերացնում և ես պատմության ընթացքում չեմ տեսել, որ որևէ ժողովրդի տանեն նեղության, ավելի ծանր պայմանների, տարատեսակ սահմանափակումների ազատությունից հրաժարվելու համար։ Սա աբսուրդ է։ Ընդունելի է, որ ազատությունը պայմանագրով կամ օրենքներով չես ձեռք բերում, հա։ Կարելի է որոշակի մեր սուվերենությունը զիջել, բայց ազատության ոգին մեր ժողովրդի սրտերում է։ Եվ այդ ոգին ծնվել է 1988 թվականի շարժման ընթացքում։ Այդ ոգին է, որ մեզ տարել է անկախության։ Եվ այսօր քվեարկելով, մենք քվեարկում ենք, մենք սպանում ենք մեր սրտերում ազատության ոգին։ Մենք դա պետք է հասկանանք։ Ազատություն իր սրտում չկրող ժողովուրդը չի կարա անկախ լինի։ Մենք նման առաքելություն ենք այսօր կատարում։ Այդ առումով ես նորից պնդում եմ, որ դեմ եմ քվեարկելու, սա անընդունելի է մեր երկրի համար, սա հղի է շատ ծանր հետևանքներով, և կոչ եմ անում, որ վերջին պահին կոճակը սեղմելիս ընտրեք ձեր սրտերում ազատությունը։ Շնորհակալություն։